Փետրվարի 23-ին ժամը 5-ին Վենտուրա փողոցում գտնվող US Armenia-ի գլխադիր Շենքեն շտապում Լոս Անջելեսի բարձրաստիճան պետական, քաղաքական, հոգևոր, իրավական, հասարակական եւ մշակութային ոլորտի հայ ու ամերիկացի շուրջ 200 հյուրեր։ Կարմիր Գորգով անցնում են Հյուսիսային Ամերիկայի Արևմտյան թեմի առաջնորդ Հովնան arczepiskopos Տերտերյանը, հայ առաքելական եկեղեցու Արևմտյան Ամերիկայի թեմի առաջնորդ Մուշեղ arczepiskopos Մարտիրոսյանը, Լոս Անջելեսի քաղաքապետ Անտոնիո Վիարագոսան, Լոս Անջելեսում Հայաստանի Հանրապետության գլխավոր հյուպատոս Գրիգոր Հովանիսյանը, Լոս Անջելես քաղաքի իրավապաշտպան Կարմեն Թրութանիչը, Գլենդելի քաղաքապետանի խորհրդի անդամներ, Գլենդելի ոստիկանության կապիտան Կարլ Փավիլայդեսը, Վիլսոն հիմնադրամի նախագահ Դոնալդ Վիլսոն Բուշը, հայտնի գործարարներ Ջոն Բերբերյանը, Տիկնոջ հետ Սինան Սինանյանը, Միացյալ Հայկական հիմնադրամի նախագահ Հարութ Սասունյանը եւ այլ հայտնի դեմքեր։ Երկար սպասված սենսացիոն հայտարարությունը հաշված րոպեներ անց հնչելու է, բայց մինչ այդ նրանց դիմավորում են միջոցառման շքեղ դահլիճում, որտեղ իշխողը բարձր տրամադրություններ։ Հպարտ, հզոր եւ հայկական։ Հենց այս կարգախոսով US Armenia ռուսանկերության սեփականատերերը հյուրընկալեցին շուրջ 200 հյուրերի, եւ այսպես ընթարցակ պրեզենտացիայի միջոցով US Armenia-ի նախագահ Բագրատ Սարգսյանը ներկայացնում է Միացյալ Նահանգներում գործող թիվ 1 հայկական հեռուստալիքի զարգացման ծրագրերը, անցած տարիների ընթացքում գրանցած հաջողությունները եւ որ ամենակարևորն է սենսացիոն հայտարարությունը։ Բարի երեկո, տիկնակ եւ պարոնայք։ Good evening ladies and gentlemen. Ցանկանում ենք US Armenia հեռուստանկերության անունից ողջունել ձեզ եւ շնորհակալություն հայտնել, որ այս երեկոն անցկացնելու եք մեզ հետ։ On behalf of US Armenia TV, we'd like to welcome and thank you for joining us this evening. Այսօր US Armenia հեռուստանկերության կյանքում բացառիկ օր է։ Ես կասեի պատմական։ Այսօր լինելու է թե լուրջ պաշտոնական հայտարարություն, թե շնորհակալանքներ, թե Today is a very special day for US Armenia TV, and we are grateful and very excited that we get to share this with you. Ինչպես տեսնում եք, մենք այսօր երկլեզու ենք, ինչպես US Armenia հեռուստատեսությունը, հայերեն եւ անգլերեն։ It gives me great pleasure to co-host this evening with my good friend John Tomasian. And of course, Jackie Boyadze. Thank you. Սիրելի բարեկամներ, իսկ այժմ պաշտոնական հաղորդակցության եւ պրեզենտացիայի համար խոսքը տրվում է US Armenia հեռուստանկերության նախագահ Բագրատ Սարգսյանին։ It is my distinct pleasure to introduce to you the president of US Armenia TV, the man behind this great empire, Mr. Bagrat Sarkisian. Thank you. Good evening. Բարի երեկո։ Սա իսկապես շատ ուրախալի օր է մեզ համար։ Today, Այսօր ինչպես խոստացված էր մեր անոնսում, մենք կներկայացնենք սենսացիոն նորությունը, and we'll talk about Եմ մենք խոսենք հետաքրքիր ձեռքբերումների մասին, որ ցանկանում ենք կիսել ձեզ հետ։ Welcome to US Armenia TV. Բարի եկել US Armenia գլխադիր գրասենյակի շենք։ I would like to start with Եվ ես ցանկանում եմ սկսել որոշ պատմական ակնարկով։ Երբ եւ որտեղ է այս ամենը սկսվել։ Ես հիշում եմ, երբ ես 12 տարեկան էի, իսկ եղբայրս Վահագը 9-ը, հայրս աշխատում էր հեռուստատեսությունում։ Այն ժամանակ կար միայն մեկ պետական հեռուստատեսություն։ Հայրս շատ հայտնի անձնավորություն է եւ մի օր նա տարավ ինձ եւ Վահագին իր հետ հեռուստատեսություն։ Մենք սկսեցինք խաղալ կամերաների հետ եւ փչացրեցինք դրանցից մեկը։ Հայրս խնդիրներ ունեցավ այդ պատճառով։ Երբ նա եկավ տուն, շատ բարկացած էր, բայց ոչինչ չասեց։ Մենք եկանք հորս մոտ եւ ասացինք. «Գիտես ինչ, մենք մեր սեփական հեռուստատեսությունը կստեղծենք, որ դու այդ վատ մարդկանց մոտ չաշխատես»։ Ընդդի ծաղեց եւ ասաց. «Ավաղ, դա հնարավոր չէ»։ Մայրս, որ մեր ընտանիքի էներգիան է, ասաց. «Գիտեք ինչ, տղաներ, շարունակեք երազել»։ I just remember that dream. Ես հիշում եմ այդ երազը, հենց այդ կոնկրետ օրը այցելեց մեզ։ Since that, այդ պահից անց, երբ Հայաստանը անկախացավ, after Armenian independence we had
to start with մենք պետք է սկսեինք մեկ կոմպյուտերով առանց փողի մի փոքր գրասենյակում բայց մենք հիմնադրեցինք ACN ընկերությունը իդեպ սա ես եմ 19 տարեկան հասակում այդ ժամանակ միայն մեկ կոմպյուտերով եւ փոքր գրասենյակով մենք սկսեցինք մի բիզնես որը պետք է դառնար աշխարհի խոշորագույն հայկական մեդիան 1995-ին հիմնադրեցինք առաջին մասնավոր հեռուստատեսությունը Հայաստանում, որ կոչվում էր Business TV։ Եվ երկու տարի անց, 1997-ին Armenia TV-ն ստեղծվեց։ Այդ ժամանակ հեռուստատեսություն ստեղծելու համար հարկավոր էր ունենալ հաճախականություն, ալիք, Եվ կային բազմաթիվ խնդիրներ, քանի որ չկային մասնավոր ալիքներ, բայց մենք կարողացանք ստեղծել բոլորովին նոր ազգային հեռարձակման ցանց։ Մենք կառուցեցինք ստուդիաներ և շենքեր ավելի քան 30,000 քառակուսի մետր մակերեսով։ Եվ առաջին իսկ օրվանից Armenia TV-ն եղավ ամենադիտողական ալիքներից մեկը։ Ավելի ուշ 1999-ին հիմնադրեցինք TV5, Arm News և ETV ալիքները, իսկ 2000 թվականին ստորագրեցինք պայմանագիր CNN-ի հետ և բերեցինք CNN-ը Հայաստան դառնալով նրանց ռեգիոնալ գործընկերը։ Եվ վերջապես 2008-ին տեղափոխվեցինք Միացյալ Նահանգներ ու հիմնադրեցինք US Armenia TV-ն և USA TV-ն։ Դա այն ժամանակ էր, երբ շուկան շատ փոքր էր, գովազդի շուկան զարգացած չէր, բայց մենք պետք է սկսեինք մի ինչ-որ բանից։ Եվ կարճ ժամանակ հատվածում US Armenia-ն դարձավ ոչ միայն ամենահզոր, ամենադիտողական ու բարձր ռեյտինգով հեռուստաալիքը, Բայց նաև այս մի քանի տարիների ընթացքում մենք արձանագրեցինք առավել քան 40% տարեկան աճ և դա շշմեցուցիչ թիվ է հաշվի առնելով տնտեսական վիճակ աշխարհում այդ ժամանակահատվածում։ Եվ ես շատ ուրախ եմ տեսնել այսօր US Armenia-ն որպես կայացած շատ ուժեղ հեռուստատեսություն իր յուրահատուկ որակյալ ծրագրերով, ներկայով Եվ ապագա հնարավորություններով որևէ հեռուստատեսության համար կարևորագույն ցուցանիշը իհարկե ռեյտինգն է, թե քանի մարդ է դիտել, հաճույք ստացել տվյալ հաղորդումներից։ Եվ այս ժամանակահատվածում մենք շատ հաջողակ ենք եղել հայ հեռուստադիտողների շրջանում մեր ռեյտինգներով։ Նիլսեն ռեյտինգների ցուցանիշներով մենք տեսել ենք, որ էապես ավելի բարձր ցուցանիշներ ունենք, քան մեր մրցակիցները։ Բայց շատ ավելի զարմանալի է այն ցուցանիշը, որով այնպիսի քաղաքներում, ինչպիսինք, օրինակ, Գլենդելը կամ Բրբանկը, որտեղ բնակվում են մեծաթիվ հայեր, US Armenia-ն 10 լավագույն ալիքների շարքում է, ընդ որում բոլոր հեռուստադիտողների և բոլոր ալիքների մեջ, այդ թվում հզոր ամերիկյան ալիքների շարքում, ինչպիսիք են NBC, CBS և այլն։ Այս ժամանակահատվածում մենք արտադրել ենք բազմաթիվ տեղական հաղորդումներ, հեռուստատեսային սերիալներ, դրամաներ, շոուներ, և այդ շոուների քանակը միայն ավելանալու է ժամանակի ընթացքում։ Ես կցանկանայի պարզապես հիշեցնել այն հիանալի ծրագրերը, որ արտադրվել են այստեղ US Armenia-ի կողմից, իմիգրանտներ, լոս, Վերջերս ամերիկյան պատմություն, որ նաև կշարունակվի։ Դարը պատմամշակութային ծրագիրը։ Մի ֆիլմի պատմություն։ Հայաստան սփյուռք։ Բացահայտում, լրատվություն։ Հրեշտակների քաղաքը և այլն։ Այս հիանալի ծրագրերը հեռարձակման ծավալուն դաշտի հետ միասին հնարավորություն տվեցին Ամերիկայի հայությանը դիտել և վայելել իրենց հայկական հեռուստաալիքը
US Armenian. Their Armenian channel US Armenian. We also succeeded to have a very nice Մենք նաև հաջողացրել ենք ունենալ հեռարձակման դաշտ։ Գրեթե բոլոր հիմնական հեռարձակման ձևերով, կաբելային, արբանյակային, եթերային ալիքներով։ US Armenian հեռարձակվում է 18.5 եթերային ալիքով։ Այն Time Warner կաբելային համակարգում է 695 ալիքով, Cox կաբելային ցանցով, Charter կաբելային համակարգով և Globecast արբանյակով, որ հնարավորություն է տալիս մեզ հասանելի դառնալ ամբողջ Ամերիկայի տարածքում, ինչպես նաև Կանադայում և Մեքսիկայի որոշ հատվածում։ Իհարկե, մենք ունենք US Armenian online հեռարձակում, բայց մի կարևոր բան է տեղի ունեցել, և ոչ թե միայն US Armenia-ի համար, այլ ընդհանրապես հեռուստատեսային ինդուստրիայի հետ։ Ամբողջ ինդուստրիան փոխվում է, նոր սոցիալական ցանցերը, հեռարձակման նոր ձևերը, ցպահանջ հեռարձակումը ստեղծել են մի իրականություն, որ ունենալ հեռուստատեսություն և պարզապես հեռարձակել այն բավական չէ։ Ժամանակները, երբ մարդիկ իրենք էին գտնում հեռուստաալիքներ, վաղուց անցել են, հիմա ցանկացած մեդիա պետք է գտնի իր դիտողին, և մենք դա հասկանում ենք։ Մենք հասկանում ենք տեխնոլոգիաների նոր իրականությունը, մենք գիտենք ինչպես է այս ինդուստրիան զարգանում, և այդ պատճառով, լինելով առաջիններից մեկը, հիմա ես չեմ խոսում հայկական հեռուստատեսությունների մասին, առաջիններից մեկը ընդհանրապես հեռուստաինդուստրիայում, մենք սկսեցինք հատուկ նախագիծ շատ լուրջ և հսկա մի շարք կորպորացիաների հետ, US Armenian իր հեռուստադիտողի մոտ նոր տեխնոլոգիաներով նույնպես հասցնելու համար։ Այս օրերին յուրաքանչյուրը գիտե, որ եթե գնեք նոր հեռուստացույց, մեծ հավանականությամբ այն կլինի Smart TV։ Այս հեռուստացույցներն ունեն հնարավորություն միանալու ինտերնետին։ Եվ այն, ինչ մենք արեցինք, շատ մեծ նորույթ է, մեր պայմանագրերով խոշորագույն արտադրողների հետ, ինչպիսիք Sony, LG, Panasonic, Samsung, Sharp և Google TV, բոլոր այս պլատֆորմներով, երբ գնում ենք նոր հեռուստացույց, US Armenian կլինի այնտեղ։ Միայն մեկ սեղմում հեռու նրանից, երբ կարող եք բացել US Armenia կոճակը, դիտել այն շատ բարձր մաքուր որակով։ Մենք կարծում ենք շատ հիանալի նորություն է և մենք շատ ոգևորված ենք այս հնարավորությունով։ Միգուցե հիմա մտածում եք, սա էր այդ սենսացիոն նորությունը։ Ոչ, սա չէր։ Թույլ տվեք խոսել հիմա պրոբլեմների մասին։ Մենք US Armenian և բոլոր հայկական հեռուստաալիքները հյուրեր ենք ցավոք, մենք վարձակալած ալիքներով հեռարձակվող կայաններ ենք, մեզ ստոմանք, օրինակ, US Armenian հեռարձակվում է վարձակալած ալիքով, բայց միայն 24 ժամ տարբերակով։ Մենք չենք վարձակալում ինչ-որ ժամեր, ուրիշները կարողանում են միայն վարձակալել որոշ ժամեր այլ ալիքներից, բայց բուն խնդիրն այն է, որ սրանք բոլորը վարձակալված ալիքներ են։ Եվ մի ինչ-որ ձևով մենք հյուրեր ենք այնտեղ և կա տանտերը, որը կարող է մի օր գալ ու ասել, ազատեք իմ տարածքը։ Ասելով սա, մենք նաև հասկանում ենք, որ սեփական ալիք ունենալու համար հարկավոր է ունենալ FCC լիցենզիա։ Այդ լիցենզիաները Ամերիկայում վաղուց տրված են և բաժանված։ Որպեսզի ունենաս սեփական ալիք, պետք է գնել որևէ մեկը։ Սա մեկ այլ բարդ խնդիր է, քանի որ եթե նույնիսկ որևէ ալիք վաճառքի է, ապա նույնիսկ ամենափոքրերն արժեն 25-30 միլիոն դոլար, և այս գները հասնում են մինչև 150-200 միլիոն դոլար։ Բայց երբ FCC-ին թողարկում է լիցենզիա, նրանք տարածում են հաղորդագրություն, որտեղ նշվում է, որ տվյալ ալիքը փոխանցվել է նոր տիրոջ կամ ընկերության։
Եվ այդ պահից սկսած այդ ալիքը կարող է իրեն կոչել սեփական ալիք ունեցող հեռուստատեսություն։ Now I have this FCC official public notice. Այս այստեղ ցուցադրում եմ այդպիսի մի հաղորդագրություն FCC-ի կողմից։ Եվ ես չգիտեմ, եթե դուք նկատում եք մի ծանոթ անուն այստեղ, թույլ տվեք ես մեծացնեմ։ Եվ այսպես, սիգնայք եւ պարոնայք, US Armenian ունի հիմա իր սեփական ալիքը, լիցենզավորված FCC-ի կողմից, Բայց հարց է առաջանում, որ ալիքը, ալիքները սկսվում են երկրորդ ալիքից և գնում են մինչև 69-ը։ Սովորաբար ամերիկյան հիմնական մամուլը տպագրում է հեռուստ ալիքների ծրագրերը սկսած երկրորդ ալիքից, CBS-ից, մինչև 11-րդ ալիքը, Fox-ը։ Մենք բոլորս գիտենք, որ երկրորդ ալիքը CBS-ն է, չորրորդը NBC-ն, հինգը KTLA-ը, պատկերացնում եք, չէ ինչ ալիքների մասին ենք խոսում, յոթերորդ ալիքը ABC-ն է, իններորդ ալիքը K-Cal-ը, տասնմեկերորդ ալիքը Fox-ը։ Բայց մի ռոպե, Եկեք ետ գնալ, 10-րդ մետրային ալիք, հա? Հասկանում եք ինչի մասին է խոսքը։ 10-րդ ալիքը US Armenia TV-ն է։ Մենք, US Armenia, հայերը, մենք ունենք մեր սեփական ալիքը հիմա։ Եվ այս պահից սկսած, մեր լոգոն որսա է, դառնում է USA TV-ից USA 10 TV։ Բայց սա ամենը չէ։ Սկսած այսօրվանից US Armenia TV-ին, սկսում է ամբողջական HD, բացառիկ որակով հեռարձակումը 10-րդ ալիքով, ինչպես նաև այն application-ներով, որոնց մասին արդեն նշեցի։ Այսօր մենք թողարկում ենք US Armenian HD, Եվ թույլ տվեք ձեզ ցույց տամ, ինչ որակի մասին է խոսքը, եւ էկրանին տանք HD հեռարձակումը։ Սա է լինելու այն բացառիկ որակը, որ կարողանանք գտնել մեր HD հեռարձակման ժամանակ։ Ինչևէ, վերադառնանք մեր պրեզենտացիային։ Ամբողջովին HD, տասներորդ ալիքով, նաև Smart TV-ների համար, այս ամենը մեզնից պահանջեց վերջին տարիների տքնաջան աշխատանք, երբ մենք չէինք կարող ոչինչ հայտնել։ Այսօր եզրափակեմ մի քանի նշումներով, որ արել եմ նախորոք։ Այս բիզնեսի մեր 20 տարվա փորձառությունը սովորեցնում է, որ երբեք բավական չէ սովորելը, երբեք բավական չէ իմանալը, փորձելը, ծախսելը և վաստակելը։ Միշտ կամ մի բան ավելին։ Ես ոգևորված եմ, որ մենք կարողացել ենք անել սա նույնպես։ Մեր հիանալի թիմի հետ միասին, նվիրված ընկերների, որ մեզ հետ էլ շարունակում են մնալ երկար տարիներ։ Եվ այս հատուկ օրը ես ցանկանում եմ շնորհակալություն հայտնել նրանց, մեր ընկերներին, բոլոր նրանց, ովքեր երբևէ եղել են մեր պարտներները, մեր գովազդատուներին, որոնցից ոմանք այսօր այստեղ են, շնորհակալություն, մեր աշխատակիցներին, US Armenia-ի ողջ կոլեկտիվին, որոնք վարակվեցին հայկական մեդիայով, որ օգնում է մեր հայրենակիցների մտքերը և հոգիները միավորել։ Այսօր մենք ունենք շուրջ 10 միլիոն հայեր ամբողջ աշխարհում,
որ կարող են դիտել US Armenian-ը։ Սա իսկապես սկա նշանակություն ունի, նույնիսկ եթե մենք դրա մասին չենք մտածում ամեն օր։ Բայց մի պահ մտածեք դրա մասին։ Հայերը ապրում են աշխարհով մեկ սփռված։ Թուրքերը եւ ցեղասպանությունը խլեցին մեր ունեցվածքը, մեր հողերը, դարձրեցին մեզ տարբեր երկրների քաղաքացիներ։ Բայց հեյ, նրանք երբեք չեն կարող խլել մեր կամքը, մեր պատմությունը, մեր ստեղծելու ունակությունը, մեր զրոյից նորի կառուցելու կարողությունը։ Եվ այսօր ոչ մի կապ չունի, մենք որտեղ ենք ապրում, կարելի միացնել հեռուստացույցը և դիտել US Armenia TV, և մեր երեխաները կլսեն իրենց մայրենի լեզուն, և մենք կմիավորվենք, քանի որ գիտենք, մենք ունենք միմյանց, և կնպաստենք, որ աշխարհը դառնա ավելի լավը։ Այսօր հեռավոր մի անկյունում միգուցե հիմա մի հայ ընտանիքի հայ, հոգնած եկել է տուն, գրկել իր երեխաներին, նրա կինը տակ թե է բերել ու նրանք բոլորով միասին այժմ դիտում են մեզ։ Իսկապես տեխնոլոգիական հրաշք, սա ստեղծարար արվեստ է, հայկական միասնություն, եթե կուզեք ազգային երազ։ Այն էներգիան, որ մենք ստանում ենք մեր հեռուստադիտողներից, շատ թանկ արժեք է մեզ համար։ Նրանք սովորական հեռուստալսարան չեն, նրանք մեր յուրահատուկ, կարևոր հեռուստադիտողներն են։ Նրանք սիրելի հայրենակիցներ են, որ ինչպես և ես, նվիրված և օրինապաշտ քաղաքացիներ են իրենց երկրների, բայց և միաժամանակ հպարտ հայեր են, որ կենդանի են պահում հայկական երազը։ Աշխատել հեռուստատեսությունում իշխավելի կարևոր է ստեղծել հեռուստատեսություն, շատ բարդ խնդիր է։ Դա պահանջում է ոչ միայն երևակայություն, այլ նաև շատ կոնկրետ կառավարչական ձիրք, կառավարելու ունակություն։ Դա կարողություն է ստեղծել ավելի բարձր վարկանիշներ, ավելի լավ հաղորդումներ, միաժամանակ գործ ունենալով բազմաթիվ այլ խնդիրների հետ, երբեմն որոնք ուղղակի տհաճ են գործ ունենալու համար։ Քաղաքականությունը, սուտը, դավաճանությունը, դրանք բոլորը այս բիզնեսի բաղկացուցիչ մասերն են։ Ինչպես իմ եղբայր Վահագն է ասում, ինձ ավելի հեշտ է կառավարել մեկ ամբողջովին նոր բիզնես, քան մի նոր հեռուստատեսային նախագիծ, իսկ այդ նախագծերը հարյուրավոր են, որ պետք է կառավարել ամեն օր 24 ժամ առանց դատարի, առանց ավարտի։ Երբեմն դա զզվելի է դառնում, բայց ինչպես հայտնի Օրսեն Վիլսն է ասել, ես զզվում եմ հեռուստատեսությունից, ինչպես զզվում եմ քաղցրավենիքից, բայց ես չեմ կարող դադարել ուտել քաղցրավենիք։ Մենք եկել ենք փոքրիկ երկիր Հայաստանից, և մենք շատ հպարտ ենք, որ հայ ենք։ Մենք եկել ենք մի երկրից, որտեղ այսպիսի խոշորամասշտաբ մեդիա կառուցելը միայն երազ կարող է թվալ, լազերի բարակությամբ երազ ու նպատակաուղղվածություն, որը միշտ ունի սահմաններ և փակ դռներ։ Ի վերջո սա մոտիկացրեց մեզ հետևել մեր երազին, կռվել, պայքարել, կառուցել, ստեղծել և մի շարունակել երազել։ Այսօր ևս մեկ հաղթանակի օր է մեր բոլորի համար, մեր համայնքի համար, հայության համար։ Սա մի օր է, որի մասին մենք երկար տարիներ երազել ենք, և ինձ համար սա բացառիկ պատիվ է կիսել այս ուրախությունը ձեզ հետ։ Ամեն ինչից հետո սա ընդամենը ևս մեկ ձեռքբերում է, իսկ ինչպես մեր խորհրդանիշն է ասում, դեռ ամեն ինչ առջևում է։ Շնորհակալություն։ Ցնցող լուրը լսելուց անմիջապես հետո հյուրերը շտապեցին շնորհավորել հեռուստաընկերության սեփականատերերին։ Լոս Անջելեսի առաջին դեմքը քաղաքապետ Անտոնիո Վիարագոսան նշեց, որ այսպիսով հայերը ևս մեկ անգամ հաստատում են Լոս Անջելեսի կյանքում իրենց կարևոր դերն ու զարգացման մեծ ներուժը։ Շնորհավորելով հեռուստաընկերության նախագահ Բագրատ Սարգսյանին, նա ասաց, որ անչափ ուրախ և հպարտ է այս ուրախությունը իր հետ կիսելու համար։ First of all, let me just say, I wouldn't be mayor of Los Angeles if there hadn't been an Armenian. Նախ և առաջ ցանկանում եմ ասել, որ ես չէի լինի Լոս Անջելեսի քաղաքապետի պաշտոնում, եթե չլիներ հայ համայնքը։ Հայերը մշտապես իմ կողքին են եղել և աջակցել են ինձ ամենատարբեր պաշտոններում ընտրվելու համար։ Ես միշտ երախտապարտ եմ եղել այս հրաշալի համայնքին։ Հայ համայնքը բազմազան է, և հայերը իրենց կարևոր դերն ունեն տարբեր բնակավարների զարգացման համար։ Ես այսօր շատ հպարտ եմ US Armenia հեռուստաընկերության սեփականատերերի հետ այս մեծ ուրախությունը կիսելու համար։ Այս հրաշալի հեռուստաընկերության մեծ ձեռքբերումին անձամբ ականատես լինելու համար։ Մենք շատ ուրախ ենք։ We're excited. Couldn't be more excited. Thank you. Մենք ծիրուզեինք մեր զգացումները թարգմանել հետևյալ հաստատումով, որ աստվածային բարգև է մեզ համար, որ մեր ազգի երիտասարդ ծավակները մեծագույն հաջողություններով գործնեն մեր ազգը, մեր եկեղեցին, մեր հայրենիքը, որովհետև այս ձևով է, որ մենք պիտի
արդարանանք պատմության արջև, այս ձևով է, որ մենք հպարտություն պիտի բերենք մեր ազգի զավակած, որոնք ներշնչումով և քաջությամբ և համարձակությամբ իրենց կյանքը պիտի արդյունավորեն։ Մեզարքո դիար Պակրատ Սարգսյանի հաջողությունները այս երկրի մեջ հյուրընկալ Ամերիկայի ապեղում իրապես կներշնչեն մեզ, կոգևորեն մեզ, որովհետև գիտենք, որ դժվարին եղած է ճանապարհը, բայց ինք մարդնչած է, հաղթած է և որևէ ձևով ընդգրկումները կյանքի մեջ թույլ չեն տված, որ ինք իր հույսը երբևէ գործենի։ Ընդհակառակը, յուրաքանչյուր դժվարություն կյանքի մեջ առավել քաջություն ներշնչած է զինք, և մենք հարկ կուտանք ասում, որ օրդնյալ զավակներ գծնի մեր ազգի եկեղեցին։ Մեծ քահանայությամբ և հպարտությամբ այս երեկո մասնակից եղա և ականանես եղա այս եկեղեցին իրագործումին իբրև հաստատություն, և երկրորդ այն բացառիկ լուրը, որ մեզ ինձայեց Բարոն Փակրատ Սարգսյանը, որ US Armenia TV-ն ոչ միայն իբրև TV հեռուստագայան պիտի ունենանք որպես չանել, այն նաև US Armenia 10 TV պիտի լինի, այդ մեկը մեծակույն լուրն է, որ մեր հոգիներ հպարտությամբ լեցուց և աշխարհով մեկ մենք կբարդենք այս իրագործումին համար և հաջողություն կմաղթեմ US Armenia TV-ին և US Armenia 10 TV-ին։ Groundbreaking, this is Սա իսկապես ցնցող լուր էր, ես որպես Լոս Անջելեսի գլխավոր իրավապաշտպան ցնցված և ուզված եմ, սա մեծ նվաճում էր համաշխարհային նշանակության։ Յուրաքանչյուր հայ պետք է հպարտանա։ Միացյալ Նահանգներում դուք ունեք ձեր սեփական հեռուստալիքը, իդեմս US Armenia-ի։ Շատ հուզված եմ, սա նշանակում է նաև, որ այսուհետ մեր երկու երկրները ավելի մոտ կլինեն միմյանց։ Անհամբեր եմ գնալ և դիտել US Armenia-ն։ Հրաշալի միջոցառում էր կազմակերպված։ US Armenia-ն այսպիսով ցույց տվեց նաև այն, թե ինչպես են հայերը մոտենում ամերիկյան մշակույթին։ Շնորհակալ եմ ինձ հրավիրելու համար։ It's just a wonderful, wonderful, wonderful opportunity for both cultures to share each other. First of all, thank you for the invitation on behalf of the Glendale Police Department. Որպես Գլենդելի ոստիկանության ներկայացուցիչ ես անչափ ուրախ եմ այսօր այստեղ ներկա գտնվելու համար։ Սա շատ մեծ իրադարձություն է հայ համայնքի կյանքում։ Մենք ուրախ ենք US Armenia-ի հետ համագործակցելու համար։ As I said, we've had a long working relationship. We look forward to continuing that relationship with you, building partnerships with the community, and now being able to do it on a broadcast channel that will reach more people. Fantastic news, nice big news announcement tonight. Congratulations on this. Շնորհավորում եմ US Armenia-ին։ Ձեզ մաղթում ենք նորանոր հաջողություններ։ Շնորհակալ ենք հրավերի համար։ Իսկապես շքեղ միջոցառում էր, իսկ սենսացիոն հայտարարությունը պարզապես ցնցեց բոլորին։ First of all, this is unprecedented in Armenian history. Նախ եւ առաջ ցանկանում եմ ասել, որ հայերի կյանքում այսօրվա միջոցառմամբ պատմական հաջողություն արձանագրվեց։ Պատկերացնում եք, թե ինչ է նշանակում Միացյալ Նահանգներում ունենալ սեփական մեդիան, ասելուց անգամ մարմինս փշաքաղվում է։ Շնորհակալ ենք ձեզ մեզ այսօր այստեղ հրավիրելու համար։ Սա իսկապես մեծ ձեռքբերում է։ Congratulations. This is the greatest day of your life. Շատ ուրախ եմ այսօր, որ ցենց լավ նյուզ լսեցինք և Channel 10-ի վրա միշտ ամեն օր կարանգնայինք։ Շատ չափից ավելի հպարտ ենք զգում։ Իրա որ զարմանալի և շատ ուրախանալի լուր մներ և հպարտ եմ որպես հայ, որ կարողացանք այսպես հաջողություն արձանագրել։ Դժվար էր, այսինքն ինչպես որ Պակրատը ասավ իր խոսքի մեջը, չաններ չգան և այս հաջողությունը անշուշտ կբարդին իրենց շատ աշխատանքին, լուրջ աշխատանքին և իրենց լրջության, սո իրենց կմաղթեմ հաջողություն և իրենց հաջողությամբ մեր ամբողջ ազգան շուշտ լավ գսկա և միան գրնանք հպարտանալ այս լավ լուրով։ Մեծ նորություն է մեր ազգի համար, մեր ժողովրդի համար, որ կա այժմ հայկական հեռուստատկայան, որը եթերում է լինելու ամերիկյան ալիքով, 10-րդ ալիքով։ Մեր յուրաքանչյուր հայ բիզնեսների հաջողությունը կարծում եմ ազգի հաջողությունն է, մանավանդ այս կարգի հաջողություն, այս մասշտաբի մեծ հաջողություն այսպիսի։ Իրանք կարողացան այն անել, որ ոչ ոք չկարողացավ անել։ Մեծ բան է հայկական համայնքի համար ունենալ, ասենք, առանցին ինքնուրույն կայան։ Մենք շատ հպարտ ենք այսօր, որ հոսքը գտնվինք և հաջողություն կմաղթենք US Armenia-ին, որ այսպես հաջող ձեռնարկ մանցուց։ Ես ուրախ եմ, որ US Armenia-ն 10 channel ունի, 10 point something, so ես շատ ուրախ եմ իրենց համար, հաջողություն կմաղթեմ։
Էսի հոյակապ օրա հայ ժողովրդի համար, ոչ միայն Լոս Անջելեսում, Միացյալ Նահանգներում, բայց հայ ժողովրդի բոլոր տեղերը, որտեղ ապրում է հայ ժողովրդը Սփյուռքի, որ այսօր ունենք USA 10 TV, կարևոր ալիք մնա, գնահատում եմ USA Armenia-ին, որ այսօրվա քայլը հաջողացել է անելու։ Ես ինքը շնորհակալ եմ, որ US Armenian կա, տպավորությունս իհարկե աննկարագրելի է։ Առաջին հերթին ողջունում եմ, սա այնպիսի նվաճում է, որ օտար երկրում այսպիսի նվաճում ունենալը դա բոլորին չի հաջողվում, ու սա ինձ թվում է ամեն հայի հաջողությունն է, ամեն հայ պետք է սրանով հպարտանա։ Ուրեմն ասեմ, որ սա մեծ հաղթանակ է, շատ մեծ հաղթանակ է։ Ես էլ ինձ համարում եմ US Armenia-ի անդամ, շատ եմ ուրախանում։ Այսպիսի մեծ հզոր գործ ժողովրդի համար, հայության համար առաջում չի արված։ Այսօր US Armenian դուրս է եկել այն ուղեցիրը, որտեղ պետք է կանաչ ճանապարհ բացվի և աշխարհին ցուցա մեր ամբողջ հայության ուժը, կորովը, արվեստը, գրականությունը և ամեն ինչ, ինչ որ մենք ունեցել ենք, ունենք և պիտի ունենանք։ Ես կարծում եմ այսօր մի նոր դարաշրջան բացվեց հայ հեռուստատեսային պատմության մեջ, որը թեև շատ հին չէ, բայց վերջին Սփյուռքի 25-30 տարվա ընթացքին սա ամենամեծ հաջողությունն է, որ մեր արձանագրվեց մեր ժողովրդի հեռուստատեսային պատմության մեջ։ Շնորհավորում եմ US Armenia-ին, ցանկանում ենք իրանց աշխարհի բարիքը, կանաչ ճանապարհ և հաջողություն իրանց այս նոր պրոգրամը, որ ունեն, այս նոր մեծ քայլը, որ վերցրին, որ բոլորիս համար շատ մեծ բարձանք է, որ մեկ հայ կազմակերպություն կարողանում է այս երկրում այսպեսի մի մեծ քայլ վերցնել, և մենք հպարտ ենք և նորից շնորհակալություն ենք հայտնում իրանցից այս հրավերի համար, այս ճոխ ծրագրի համար, և ցանկանում ենք իրանց հաջողություն։ Ուզեմ շնորհավորել Բարոն Պակրադին և Վահագնին, որ աս սքանչելի լուր ստացա, որ US Armenian գմեծնա, գպազմականա և հպարտ ենք, որ հասկա մեր հայ ազգին և հայ, այսինքն համայնքին և բիզնեսներուն համար շատ կարևոր բան մնա։ Հպարտություն, հաճելի է, հաճելի է, որովհետև ևս մեկ հայկական գործոն գրավեց բեյսիկի չանել 10-ը, ու շատ հաճելի է, որպես հայ հպարտանում եմ։ Շատ մեծ տպավորություններով, շատ ուրախ, շատ ուրախ ենք, որ մեր հայերը այսպես զարգանում են և ավելի հպարտ ենք ուզում մենք, որպես հայ, որ արդեն հասել ենք ստեղ, տենում ենք տարբեր ալիքներ, իսպանական ալիք կա, ասիական ալիք կա, հիմա մենք հայերը ունենք local channel, լավ ենք ուզում մեզ, շատ ուրախ ենք։ Հայերը, որ այսպեսի առաջ են գնում։ Շատ ուրախ ենք մեր ընկերներում, մեր ամենում, որ գրծեր են այս հաջողությունը։ Շնորհակալություն Սարգսյան ընտանիքին, շնորհակալություն Սարգսյան Պարոն Արտեն Սարգսյանին, արժանի զավակներ ունենալու համար, սա այն պահերից է, երբ լինելով հայ մենք հպարտ ենք, լինելով ազգակից Սարգսյան ընտանիքին մենք հպարտ ենք, լինելով US Armenia-ին գործընկեր նույնպես հպարտ ենք, շնորհակալություն, շնորհակալություն հավելքի համար, անբացատրելի տպավորություններով ենք հեռանում։ Հարուկը մաղթենք փայլուն ապակակ։ Քանիչ որ իրագործեց, հայության համար հաղթանակ է։ Անձամբ ուզում եմ շնորհավորեմ US Armenia TV-ին, որ սրտանց ուրախ եմ, որ անկան հաջողություն ունեցել, որ արդեն մտել է Ամերիկայի շուկայի մեջ և կարող ավելի լավ հայ անունը բարձրացնել։ Շատ շատ ուրախ ենք մեր հպարտությունը։ Մենք էլ շատ շնորհակալ ենք այսօր ներկա լինելու համար, շատ ուրախ ենք, որ մենք ունեցանք նոր հայկական ծրագիրներ, ավելի լավ հայկական կանալներ, համար 10-ը։ Եվ շատ ուրախ եմ, որ ասենք տեսակ ընկերությունի մի հետ միասին ենք և գնանք, պիտի շարնագենք։ Անչափ տպավորված ենք այսօրվա միջոցառմանը ներկա գտնվելու համար, ամեն ինչ կազմակերպված էր ամենաբարձր մակարդակով, հպարտ ենք տեսնելու US Armenia-ի գրանցած աննախադեպ հաջողությունները։ Շատ ուրախ և հպարտ ենք այսօր այստեղ ներկա գտնվելու համար, պարզապես
հիացած ենք։ Հպարտ ենք, որ համագործակցում ենք US Armenia-ի նման հեռուստաընկերության հետ։ Հրաշալի միջոցառում էր կազմակերպված, հիացած ենք հատկապես այն լուրով, որ այսօր լսեցինք։ Մենք հպարտ ենք US Armenia-ի հետ համագործակցելու համար, եւ մեր գործընկերների գրանցած հաջողությունները նաեւ մերն են։ US Armenia-ի հետ համագործակցելով հաջողություններ են գրանցում նաեւ մենք, եւ ուրախ ենք այս հրաշալի օրը այստեղ ներկա գտնվելու համար։ Որքան հպարտ կսկամ, որ մեր հայ պարոն Պակրադը այսպես հաջողություն, ինչպես էլ Ամերիկայի չանալ դասի վրա հայկական ժամ ունենանք, ես չէի մտածել, բնավ չէի պատկերացնել, ամպես որ իսկապես հայտնի է, որ շատ հոգնած, այսինքն աշխատած են, չանք տարած են, որ աս հաջողության հասնին, սո կշուրավոր եմ, և մենք շատ հպարտ ենք ձեր բոլորով, US Armenia-ն բրավո ապրեք։ Ուզում սրտան շնորհավորել USA Armenia-ին այս նշանակալի ծորվա կապակցությամբ, իրոք շատ կարևոր օր է, քանի որ հայաստորեն հայկական հեռուստատեսության համար նոր էջ բացվեց եւ տեխնոլոգիայի տեսանկյունից եւ հասանելիության տեսանկյունից։ Ասի երազմն է, որ իրական դարձավ հայ համայնքի։ Առաջ մենք երկրորդ աստիճան էինք տելևիզիոնի ալիքները, չանելները։ Հիմա նոր լուրը, որ մենք մեր չանել ունենք, թիվ 10-ը, որ Fox-ի եւ KKL-ի մեջտեղ ենք, սո ինչ հպարտ ենք, որ մեր հայ լուրերը, մեր հայ մշակույթը կարող ենք բոլոր Los Angeles, բոլոր Southern California կարող ենք ցույց տալ, շատ ուրախ որ է այսօր։ Շնորհակալ եմ US Armenia-ի տնօրենից, պան Բագրատ Սագեսյանից եւ ամեն իր աշխատավորներից, որ միշտ նեղություն են քաշի, աշխատել են բերեն են ժողովրդին, որ ամենալավ ժողովուրդն է։ Շնորհակալ եմ ձեզանից։ Շատ ուրախ եմ, որ այսօր գտնվում եմ այս օջախում, որովհետև սա համարում եմ մեր բոլորիս օջախը, որովհետև օտարապերում կարողանում ենք մեր հայկական ձևը, հոգին, շունչը որոշ ձևով, թե արվեստի միջոցով, թե մեր խոսքը փոխանցել եւ պահպանենք մեր հայ լեզուն եւ մշակույթը։ Սա մեծ հաղթանակ է, ոչ թե մենակ մեր համար, այլ մեր ազգության համար, մեր հայ համայնքին եւ մեր ամբողջ հայության, ամբողջ աշխարհում։ Իմ համար շատ մեծ հպարտություն է, ճանաչում եմ, շնորհավորում եմ իրաց ու ցանկանում եմ մեծ հաջողություններ ու ինչով մենք կարող ենք իրանց օգտակարել ենք, ամեն ինչով պատրաստ ենք։ Շատ բարձր տպավորություններ ունենք, շնորհավոր ենք իրոք սրտանց US Armenia-ին այսօրվա համար, որովհետեւ իրոք սաղես համար երևի ամբողջ հայության համար մեծ սուրպրայզ էր։ Եվ այսպես US Armenia հեռուստաընկերությունը եւս մեկ անգամ ապացուցեց, որ Միացյալ Նահանգներում գործող թիվ 1 հեռուստալիքն է։ US Armenia-ի դեպքում ցանկացած հնչեցրած խոստում իրականություն դարձած մեծ գործ է։ Գործ, որը հպարտանալու տեղիք է տալիս յուրաքանչյուր հայի անկախ գտնվելու վայրից։ Եվ այսպես, այսօրվանից սկսած մենք բոլորս միասին կարող ենք հպարտությամբ ասել, որ գերհզոր պետության սահմաններից ներս ունենք մեր սեփական հեռուստալիքը։ Իսկ սա նշանակում է, որ այսուհետ մեզ տեսնելու ու լսելու են ոչ միայն հայերը, այլև օտարները։ Մենք մեր իսկ լեզվով աշխարհին պատմելու ենք մեր պատմությունը։